Var edeceğiz. Avganlıyız. Կոտայքի մարզի բյուրեղավան քաղաքն է։ Այստեղ բնակվող Սումգայիթի ջարդարից մազապուրց եղած ընտանիքները ջարդարի տարելիցի կապակցությամբ անցկացվող միջոցառումների շարքում ընդգրկել են նաև Ռոզա Ծառուկյանի հետ ավանդական հանդիպումը։ Պատահական չէ, որ նրան այստեղ սպասում ու ընդունում են ընտանիքի անդամի պես։ Ջերմ և անմիջական մթնոլորտում զրուցում են ու տարիների հեռավորությունից եւս մեկ անգամ հիշում իրենց կյանքի ողբերգական էջը, 88-ի ջարդերը։ Հարգահատ Հայաստան Բուսակության կանանց պատվավոր նախագահ Ռոզա Ծառուկյանը անձամբ պատվում է երեկայության գալիս նրաման հանդիպում նախաձեռության մեր բյուրեղավանում այդ դաժան երկարությունների հետևանքով բնակություն հաստատացում գայացիների հետ։ Բացի ձեր նյութական աջակցությունից դուք նաև հոգեբանորեն եք աջակցում մեր բնակիչներին, ովքեր ունեն դրակարիքը։ Կացվոցը։ Բոլորը շատ սիրում են։ Աստված էր ձեզ սիրի բոլորի։ Ձեր բարի մարդասեր վերաբերմունքի համար։ Ավանդույթը չխախտելով, այս տարի նույնպես Ռոզա Ծառուկյանը փետրվարի 28-ին բյուրեղավանում է։ Հանդիպման առիթը Սումգայիթի ողբերգական ջարդերի 32-րդ տարելիցն է։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության կանանց խորհրդի պատվավոր նախագահը իր և Ծառուկյան ընտանիքի անունից ցավակցություն է հայտնում 32 տարի առաջ ոչռագործությանը զոհ գնացած նրանց հարազատներին ու փոխանցում Գագիկ Ծառուկյանի զորակցությունը։ Բոլորին եմ ցանկանում համբերություն, ես ձեր միշտ գնահատել եմ իմ ձեզ հետ լինելու նպատակ միայն դա է, որ բարոյական, բարոյահոգեբանական ընկճվածությունից մի քիչ դուք դուրս գաք, հարկ ու պատիվ նրանց հիշատակին, որ նրանց արյան գնով այսօր ստեղծվեց այդ անկախ երկիրը, որ մենք կարողանում ենք ստեղծել, առարել, ապրել, գոյատևել։ Ձեզ համբերություն եմ ցանկանում, բարի գարուն եմ ցանկանում, խաղաղություն եմ ցանկանում։ Ծառուկյան ընտանիքը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ մշտապես ձեր կողքին է, ասում է Ռոզա Ծառուկյանը, պատրաստ կիսելու ողբերգությունը վերապրած ընտանիքների վիշտը։ Յուրաքանչյուրի սպարտքն է մշտապես հիշել մեր բոլոր անմեղ զոհերի հիշատակը և չթողնել միայնակ նրանց հարազատներին, շեշտում է Ռոզա Ծառուկյանը։ Սումգայիթի ջարդերը վերապրած ընտանիքներին Գագիկ Ծառուկյանի առանձնահատուկ վերաբերմունքի ու մշտապես օգնելու պատրաստակամության մասին են հայտնում ԲՀԿ խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյանն ու Բարգավաճ Հայաստան Կուսակցության կանանց խորհրդի համանախագահ Լուիզա Սարգսյանը։ Արդեն 11-ից ավել ժամանակահատված է, որ մշտապես Տիկին Ռոզա Ծառուկյանը այցելում է ձեզ։ Շատ քիչ են լինում իրավիճակներ, երբ բարերով հնարավոր չէ նկարագրել այն հուզմունքը, այն ապրումները, որը ունենում ես այս կամ այն իրադարձության հետ կապված։ Սումգայիթյան ողբերգությունը այդ իրադարձություններից վստահաբար մեկն է, և ես առավել քան վստահ եմ, որ անգամ այդ իրադարձություններից շուրջ 3 տասնամյակ հետո էր, այդ վերքը շարունակում է դեռ ցավել և դեռևս չի սպիացել, սակայն նույն այս համատեքստում վստահ եմ, որ ամենակարևորը ձեզ համար պարզապես մարդկային ուշադրությունն ու ջերմությունն է, և պարոն Ծառուկյանը հենց այս համատեքստում է կարևորում այս նախաձեռնությունը ու մշտապես կրկնում է, որ որևէ մեկին որևէ բանով չես կարող զարմացնել, և մարդու համար ամենակարևորը ուշադրությունն է, որպեսզի մարդ զգա, որ ինքը իր դժբախտության և իր հոգսի մեջ մենակ չէ։ Մշտապես հավատացած եղեք, որ պարոն Ծառուկյանի մշտական ուշադրության կենտրոնում են գտնվում ձեր ընտանիքները, ձեր բոլորի հայացքներում այդ վիշտը, այդ տեսած տեսարանների ցավը մենք տեսնում ենք և գիտակցում ենք, ու արդեն իմ գործընկերուհի Տիկին Տոնոյանը և դուք նշեցիք, որ այո, սա սոցիալական աջակցություն է մի կողմից, բայց իսկապես էստեղ պարոն Գագիկ Ծառուկյանը, Տիկին Ռոզա Ծառուկյանը ավելի շատ կարևորում են հարցի բարոյական կողմը, կարևորը նա է, որ ձեր պես մարդիկ, մեր հայրենակիցները գիտակցեն, որ իրենց կողքին կան մարդիկ, եղել են և լինելու են, և ոչինչ չի մոռացվում, որ Սումգայիթյան դժբախտ դեպքերը դա մեր պատմության էջն է, մենք հիշելու ենք, մենք հարգելու ենք զոհերի հիշատակը։ Ավանդույթի համաձայն Ռոզա Ծառուկյանը դատարկաձեռն չի այցելում բյուրեղավան։ Ամեն տարի Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում Սումգայիթի ջարդերը վերապրած ընտանիքներին։ Вы каждый год приезжаете к нам вместе с нами, разделяете наши горе. Вы готовы выслушать каждого из нас. Я желаю вам крепкого здоровья и долгих лет. А также я хочу пожелать лично вашей семье удачи,
счастья, здоровья. Такин Роза Царукян всегда приезжает на Биргован, чтобы оказать нам материальную помощь. Она нам дает поддержку, как говорится, на жизнь, чтобы было все хорошо. Еще у меня есть нургутарая, это кахука, еще у меня чикорум. Бойцы с оры, миш Такин Роза Царукяна, миш мы с гишума. Инке тарики кин, իրան տողոհետ հիշում են այդ օրը, մեր միշտը կիսում են մեզ հետ։ Ես իրան մարդասիրություն արտահանում եմ հեռվից, ասած շատ գնահատում եմ իրան։ Этим шагом, который совершает Роза Царукян, Гагик Царукян, то горе облегчает, которое мы не можем забыть, то, что с нами произошло 32 года назад, они нас поддерживают и морально, и материально. Հայրենասիրություն, մարդասիրություն, վշտի և նեղության մեջ հայտնված մարդկանց կարեկցելու և սատարելու մեծ ունակություն։ Ճարտարից տուժած ընտանիքներն հակիրճ այսպես են բնորոշում Ծառուկյան ընտանիքի վերաբերմունքն իրենց հանդեպ։ Աջակցությունից առավել նրանք կարևոր են համարում սրտացավ վերաբերմունքն ու ուշադրությունը, որին արժանանում են արդեն երկար տարիներ շարունակ։ Ռոզա Ծառուկյանը հրաժեշտ է տալիս Սումգայիթի ճարտարից տուժած ընտանիքներին մյուս տարի այսօրը կրկին հանդիպելու խոստումով։ Նա նաև համբերություն, ուժ և կորով է մաղթում ներկաներին։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։